ընտանի որոշումը ենթադրում է, որ դրանից հետո երկօրյա ժամկետում, որտեղ ընտանին որից երկու օր էր մնացել, Դավիթ Գրիգորյանը պետք է որոշում ընդունել այն ժամանակ, դեկորնետել կողզվածով նախատեսված որոշումներից մեկը։ Օրինակ, դա կարող է լինել ստելքին կասեցման որոշում, եթե կա հիմքեր, եթե չկա հիմքեր, կարող է լինել դատաքննության նշանակելու որոշում, եթե չկա հիմքեր, կարող է լինել, օրինակ, եթե կա հիմքեր, կարող է ընդհանրապես վերադարձնել, մերժել վարույթ ընդունելը կարող է ինքնաբացակ, այդպես մի շարք որոշումներ կա, որոնցով պետք է կայացնել։ Այսինքն, գործը ընդհանրապես Դավիթ Գրիգորյանի կապված, Իսկ նորից պետք է մանկագրվի նորից։ Իսկ հիմա տեխնիկապես պետք է լինի նոր դատարան, ով պետք է քննի, բայց պետք է կարևոր չի ինչն է պատճառը, եթե նույնիսկ պատճառը շատ տեխնիկական է, եթե պատճառը իրավունքի բացն է, եթե բարերարություն, օրենսդրության բացն է, եթե պատճառը ընդհանրակարգերի բացակայությունն է, ինչպես մենք միջազգային համաձայն չենք, այսինքն նման բաց մենք կարծում ենք, որ որպես այդպեսի չկա կամ առնվազն դրանք հաղթահարելի են որպես մեխանիզմներով, Սա նշանակում է, որ պետությունը, իդեպս ամբողջ իրավապահամակարգի, խախտում է անձի իրավունքները։ Պատճառները մի շարք քանիսն են, ասում են գործին յուսերը չի ուղարկել։ Քաղաքնիկ դատարանը որոշում է ընդունել, որ առաջին անձանի դատարանը պետք է անապահ որոշում կայացնի երկու ժամկետում, բայց նյութերը պահել է իր մոտ։ Ասել է, այ եթե դուք կբողոքարկեք վճռովեք դատարան, ես չեմ ուղարկելու առաջին անձին, ես կուղարկեմ վճռովեք դատարան, որպեսզի ձեր գործը էլ ավելի չքանդի, օրինակ է բերում։ Չնայած մենք նախկինում ունեցել ենք հենց նույն գործով ունեցել ենք դեպք, երբ որ Նելի Բաղդասարյանը ստանալով մեր գրավի միջնորդությունը նշանակել էր միշտ, չնայած կար վճռովեք բողոք դատարանի որոշման դեմ, Ռուբին Մշտարյանի որոշման դեմ կար վճռովեք բողոք, բայց ինչ է նշանակում, ճիշտ է, վերջում ելեր միջնորդությունը չկանգնեց։ Մենք տեսնում ենք, որ տեղի է ունենում տվյալ դեպքում անկախ պատճառներից կրկնում եմ, կարա դա իրավունքը լինի, կարա մի դատավոր իր մոտ պահի նյութերը, կարա մի դատավոր սենց որոշի, որ ինքը դատական համակարգի փրկի, չնայած բոլորին պետքապետքի իր վրա վերցնելով այդ բեռը, մոռանալով, որ հենց հիմա կառավարությունը խոսում է, որ եվրոպական դատարանի որոշումների հիման վրա դատավորներին պիտի կարողանան աջեն։ Այդ մասերը լրի մոռանալով հանդերձ, որոշ դատավորներ, ասենք, նյութերը չեն ուղարկել, բայց կրկնեմ, ուղարկեն, չուղարկեն, Արագ ուղարկեն ու շուղարկեն կարևոր չի, կարևորը հետևյալն է։ Այսօր Ռոբերտ Քոչարյանը, պետությունը Ռոբերտ Քոչարյանին չի տալիս դատական գործուն համակարգ իրավունքների պաշտպանության համար։ Ընդ որում խոսքը չի գնում որոշման պարունակությունը, դա դրի ուրիշ պահպանություն է, որի մասին մենք մի քիչ հետո էլի կքննարկենք։ Ընդ որում գնում է, որ որևէ բան տեղի չի ունեցել, այսինքն ոչ թե կա որոշում, ինչի հետ մենք համաձայն ենք կամ համաձայն չենք, ընդհանրապես գործընթաց տեղի չի ունենում։ Վճռապետ բողոք ներկայացվել է, վճռապետ բողոք ներկայացվել է ինչպես մեր կողմից, այնպես էլ առնվազն ես ստացել եմ Կարեն Մերջանյանի կողմից ներկայացված վճռապետ բողոքը, Սիրան Օղանյանի պաշտպանի կողմից, իրեմ այլ բողոքներ կան թե չկան, բայց առնվազն դրանք մենք ստացել ենք, դրանց մասով որևէ որոշում չկա, վճռապետ դատարանը կրկին մոռացել է, որ այս հանգամանքում ոչ մի որոշում չկա, ոչ վերադարձնելու, ոչ Չէ, այս այո եւ ոչ էլի, այսինքն այս պահին վճռապետ դատարանը մոռացել է, որ ինքը հանդես է գալիս որպես սովորական վերակնիչ դատարան, որովհետեւ Ռոբերտ Քոչարյանը կալանավորվել է վերակնիչ դատարանի կողմից, եւ հետեւաբար Ռոբերտ Քոչարյանը ունի բողոքարկման իրավունք երաշխավորված եւ սահմանադրությամբ եւ ասպիրանտների եվրոպական կոնվենցիայով։ Այսինքն ինքը պետք է դրան դեպքում հանդես գա ոչ թե իր վերանվարձ վճռապետ դատարանի դիրքերից, որ ես պետք է դիտարկեմ արդյոք կա գլոբալ հարցեր, որպես ես անդրադաս կատարեմ, այլ պետք է շատ արագ վարույթ ընդունի և քննի այդ բողոքը որպես սովորական վերակնիչ դատարան։